Գյուրջան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Հարգելի դատարան, նախ ես ասեմ, որ ինքս իրավաբան չեմ եւ որպես քաղաքացի նաեւ պարտավոր չեմ վարչական դատավարության օրենսգիրքը, վարչական վարույթի եւ վարչապետության հիմունքները այդ ամբողջովին տիրապետել, ես անում եմ առաջի քայլերը, նաև սովորում եմ իրավաբանականում, ասեմ միգուցե վրիպակ ա եղել, ինչպես դասագրքի մեջ է վրիպակ եղել, բայց հիմնական պահանջի վրա կենտրոնանանք, որ պարտավորեցնել։ Այսինքն դուք ուզում եք որոշակի գործողություն կատարել արգելելը հասկանում եք շրջանառության մեջ չդնել կամ չշարունակել շրջանառությունը։ Ձեր թույլտվությամբ իմ փաստաբանը ասի։ Այո, պատվարժան դատարան, քանի որ մենք քիչ անց կհիմնավորենք, թե ինչու գրքերը չպիտի շրջանառվեն, մեր պահանջը դա է, որպեսզի գրքերը Եվ այսպես հստակեցնենք, ինչը արգելի դատարանը շրջանառությունը չշարունակելը։ Այո։ 2026-27 թվականից։ Այո։ Շատ լավ։ Դատականիստերի քարտուղար խնդրում եմ արձանագրել, որ դատականիստի ընթացքում հայցվոր կողմը հստակեցվեց միջնորդության պահանջը եւ միջնորդեց արգելը պատասխանողին խնդրո առարկա դասագրքերի շրջանառությունը շարունակելը (2026-2027) թվականից Հարգելի պատասխանող կողմ, դուք ծանոթացաք միջնորդությանը, խնդրեմ առարկում եք չկարողանում։ Առարկում ենք, ամենակրկավոր պատճառահարության նաև, որ այլ դասագիր չկա, շրջանառությունը, որ արգելվեց երեխաները կմնան առանց դասագիր։ Եվ երկրորդը հասկանալի չէ, թե հայցախողման կիրառումը ինչով դժվարացնի, կհեշտացնի կամ հնարավորություն արգելքը դատականակտի կատարումը ու հակառակ չկիրառելը ինչով դժվարացնի կամ անհնարինացնի դատականակտի կատարումը։ Առարկություն։ Մի վարքյան խնդրում եմ, ներողություն եմ խնդրում։ Հայցվորկում, արգելի հայցվորկում, Ես առարկում եմ, ես չեմ ավարտել, չէ, կանգնեք, ես է պատասխանողը առարկեց, որ նախ առաջինը այլ դասագրքեր չկան և երեխաները կմնան առանց դասագրքի և երկրորդը դատական ակտի կատարումը եթե հայցի հնարավոր բավարարման դեպքում դատական ակտի կատարումը ինչ դատական ակտի կայացումը ինչով կխանգարի դատական ակտի կատարմանը չէ որ վարչական դատավարության օրենսգրքի 97-րդ հոդվածը հստակ սահմանում է թե երբ պետք է հայցի ապահովում կիրառել ես առարկում եմ հետևյալ պատճառաբանությամբ նա այսօր արդեն որոշում ընդունելով բայց կասեցումը սկսելով 26-27 թվականի ինքս մանկավարժ եմ ունեմ 30 տարվա մանկավարժական փորձ բուհական եւ միջնակարգ դպրոցներում ասեմ որ հնարավորություն կստեղծվի նախարարության կողմից նոր մրցույթ հայտարարվի իսկ ինչ վերաբերելի է այն հանգամանքին որ այլ դասագիրք չի լինի հիշեցնեմ մեր պատասխանող կողմին որ արդեն իսկ 10 դասագիրք այս տարի չի մտել դպրոց
որովհետև մրցույթ են հայտարարել եւ մրցույթին ոչ մեկ չի ուզեցել մասնակցել կամ մասնակցել են եւ կասեցվել է։ Այսինքն իր պատճառաբանությունը հիմք չունի, իսկ հետագա մեր դատականության ընթացքում ես նաեւ կցուցանեմ, որ այս ընթացքում եղել են վարչարության վերազանցումներ, ապօրինություններ, միգուցե անփութություններ, որոնք հանգեցրել են այս իրավիճակին։ Ավելի լավ է դասագիր չլինի, նաև նախարարը անձամբ ասում է, որ դասագրքերի բացակայության պայմաններում, չեմ հիշում, որ երրորդ դասարանն է, վկան եթե ներգրավի այս հարցին, կասի, որ օրինակ 10-րդ դասարանի պատմությունը փաթեթով է արվում, որը տպվում է էլեկտրոնային եւ այլը կամ ուսուցիչը ինքն է ապահովում այդ հանգամանքը։ Ավելի լավ է այս դասագիրքը չլինի, քան լինի մասնավորապես հաշվի առնելով, որ 7-րդ, հետագայում 8-րդ դասարանի դասագիրքը գրվել է ոչ պատմաբանի կողմից եւ կասկածելի ձևով, որը դատականության ընթացքում մենք կպարզենք, հիմնվել է որպես հիմնական դասագիր, իսկ հետագայում 8-րդ դասարանի համար որպես շարունակական, ասեմ, որ միայն իր դասագիրքն է հարթել եւ ասեմ, որ նաեւ քաղաքականություն մշակող մարմինը, այսինքն պետական կառավարման լիազոր մարմինը, հետագայում իրան նշանակել է ամբիոնի պետ մանկավարժականում, եթե չեմ սխալվում, թե համալսարանում։ Այսինքն ստե քաղաքականություն է գնում, որ մարդը, որը չունի այդ կրթությունը, նշանակվի ամբիոնի պետ, գիրք գրի եւ աղավաղի մեր այսօրվա սերունդը եւ ապագա, ասեմ, որ նաեւ իմ հարցումների ընթացքում պարզվել է, որ ոչ միայն այս սերունդի ապազգայնացմամբ կզբաղվի կամ ապօրինությամբ անփութությամբ այս դասագրքերը, այլև 3-ից 7 տարի այս դասագրքերը մնում են։ Դրա համար հույս ունենալով, որ այսօր կլինի դրական որոշում եւ ժամանակ կտրամադրեն ԿԳՄՍ-ին, միգուցե կադրային փոփոխություններ լինի, ես հույսով եմ կամ չլինի։ Դա նատանաձես հասկացա։